Allora, jep spasë martë. Ես կարծում եմ արդեն փոփոխությունները նկատելի են։ Ցանկացողները կտեսնեն, որ մեր երկրում իսկապես որակական արմատական փորձեր են կատարվում։ Եվ վստահ եմ, որ այս տեմպով աշխատելու պարագայում, պատասխանատու լինելու պարագայում չի ուշանա նաև ձեր ամենօրյա հարցը։ Ես կարծում եմ, մեր պարզ քաղաքացիներից շատերը ձեր հարցը չեն տա, իրենք նկատում են, տեսնում են առաջին քայլերը։ Դրա համար ժամանակ է պետք, որոշ ժամանակ։ Վստահ եղեք, որ մենք ունենում ենք հրաշալի երկիր, ուժեղ երկիր, արդար երկիր և սոցիալապես նաև ապահով երկիր։ Շնորհակալ եմ, նաև շնորհավոր ենք ներառյալ նախագահին։